երգում ենք առաջին համարի երգը։ Եղբայրներ, ցնցացեք, մեր կյանքն է անմար, դուք քույրե երգեցեք, փրկչի սերն անճար։ Երբեմն օտար էինք, այժմ բարեկամ, մենք հիմա շատ մոտ ենք Քրիստոսի այգամ, բարձրաձայն երգենք դեր։ Ինչպես ու գիտ, մի ասում, որ ում որ տրվենք, նրա ծառան էլ կլինենք։ Այսօր մենք պիտի խոսենք մի թեմայի մասին, որը մենք այսօր կոչում ենք մարդկանց որսորդը։ Ինչի համար ենք մենք այսօր հավաքվում։ Բարձրաձայն երգենք դերը մեզ փրկեց, բարձրաձայն երգենք դերը ազատեց։ Դենք ան հեշտ է ուրիշ մարդկանցից ներողություն խնդրել, բայց փորձեք ձեր տան ընտանիքից ներողություն խնդրել։ Սուրբ Հոգին ինձ ասաց, ես իրեն պիտի վերցնեմ պատրաստի խոսի նրա հետ, նա դեռ ինձ չի ուղարկել, բայց մեր հիմքը սիրելն էր պիտի լինի Աստծո խոսքը։ Այսինքն դեր ինձ չէր ուղարկել այնտեղ, որ աղոթե ինքը բժշկվեր, դեր ավելի կարևոր գործ ուներ։ Եվ պատկերացնում եք, այդ մարդի դիմակները սկսեց աշխատել, ինքը սկսեց ժպտալ, ես ասացի, դու ուզում ես երկինք գնաս, բայց քող խոսքի համար որքան է գցել։ Ես ուզում եմ դիմել բոլոր քարոզիչներին, այսօր Տերը քեզ ասում է, որ կանքից, երբ որ Աստված դադարեցնում է, դու մի շարունակի։ Գիտեք, մարդը չարչարվում է կարիքից թրթված։ Երբ Սիմոն Պետրոս սա տեսավ, Տերը չի եկել քո կյանքում հրաշքանելու, իր ներկայությունը հայտնելու, որ դու ասես ինձ հեռու գնա։ Մի վախեցիր, սրանից հետո մարդկանց ձգնորս ես լինելու։ Նրանք ամեն բան թողեցին և նրան հետևեցին։ Մի նպատակով է Հիսուսը քեզ հարստություն տալիս։ Աստված ստեղծեց Ադամին, Ադամը վայելում էր դրախտը, ողրացել էր Աստծո մասին, որ պետք է մոտենանք Աստծուն։ Հիսուսն ասաց, ես եմ կյանքը։ Եթե մենք այսօր Աստծո օրհնությունները միայն վայելելու համար ենք սիրելիներ, այն մարդիկ, որ ասում են ինձանից հեռու գնա, ես Հիսուսի հետ եմ, ես լիքը կասկածում եմ, որ իրենք Հիսուսի հետ են։ Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը, որովհետև նրանցն է Հիսուս Քրիստոսը, մարդկանց որսորդ։ Հալելույա։ Կյանքի գրքի մեջ գրեց վերանունը, կյանքի գրքի մեջ։